Երբ Չուի Սիրուշան Instagram-ի էջի story հատվածում լուսանկարներ էր հրապարակել եւ հայտնել, որ վերադառնում է Հայաստան։ Նա առաջին անգամ կիսով չափ ցույց է տվել իր դստեր դեմքը։ Հիշեցնենք, որ Երկչուհին Միացյալ Նահանգներ էր մեկնել դստերը լույս աշխարհ բերելու նպատակով։ Երկչուհին եւ Լևոն Քոչարյանը իրենց դստերը անվանակոչել են Զաբել։ Նշենք, որ զույգն ունի երկու որդի՝ Ռոբերտը եւ Միքայելը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։